Բարև ձեզ, ցայքերոստայնկերության եթերում դուք դիտում եք իրականում հաղորդաշարը։ Մեր հաղորդման ընթացքում, ինչպես եւ միշտ, փաստերն ու երևույթները դիտարկում ենք տարբեր հարցություններում, որպեսզի բացահայտենք իրականությունը։ Իրականում հոկտեմբերի 2-ին կայանալիք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները պետք է որակապես նոր փոփոխություններ բերեն։ Ամեն դեպքում սահմանադրական փոփոխությունները, ընտրական օրենսգրքի փոփոխությունները դա են հուշում։ Բայց արդյոք միշտ պետք են այդ փոփոխությունները, եթե հատկապես որոշ համայնքներում տարիներ շարունակ արդյունավետ կառավարում ենք տեսնում։ Հարցերի պատասխանը այսօր մեր ծրագրում, մնացեք մեզ հետ։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր տաղավարում իմ զրուցակիցը Ախուրյան համայնքի ղեկավարի թեկնածու Արծրունի Իգիթյանն է։ Ես ուզում եմ հեռուստադիտողներին տեղեկացնեմ, որ մեր բանավեճային ձևաչափով ընտրություններն իրականում ծրագրի շրջանակով մենք հրավերենք ուղել համայնքի ղեկավարի 4 թեկնածուներին, որոնք սկզբից համաձայնություն էին տվել մասնակցելու հաղորդմանը, այնուհետև հաղորդումից ընդամենը 2 օր առաջ հրաժարվել են տարբեր պատճառաբանումներով։ Եզրակացությունները թողնում եմ ձեզ։ Այսօր այդ իսկ պատճառով տաղավարում կզրուցենք միակ թեկնածուի հետ, ով համաձայնվել է հարցազրույցի Արծրունի Իգիթյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Թերևս այս հարցը ես ձեզ էլ պետք է ուղեմ, ինչու են ձեր քաղաքական օպոնենտները հրաժարվել հաղորդումից, դուք որևէ պատճառաբանում տեսնում եք այստեղ, հիմնավոր պատճառաբանում։ Հիմնավոր պատճառաբանում երևի թե հրաբարագավ խոստի բացակայությունն է։ Ես միշտ պատրաստ եմ եղել հրաբարագավ խոստին, հրաբարագավ հանդես գալուն, ազատ եմ եղել, նաև իմ աշխատանքի մեջ միշտ ազատ եմ եղել, աշխատել եմ հրաբարագավ, բաց, թափանցիկ, ժողովրդավարության բոլոր հիմունքները պաշտպանելով, եւ դրա հետ կապված երբևիցե չեմ կաշկանվել եւ հասարակության առջեւ հանդես գալուց եւ ազգաբնակության տարբեր ֆորմատներով, հերոստանգերություններով հաջողակի մեր հերոստադիտողները ինձ տեսել են, այսօր էլ նաեւ ցանկություն հայտնել եմ եւ նաեւ պատրաստ եմ, ի դեպ ասեմ, որ նախորդ քարոզարշավներին, ընտրություններին նույնպես ես բանավեճային տարբերակ ընդունել եմ եւ գտնում եմ, որ ճիշտ տարբերակը, եթե կա ասելիքներ, կա քննադատություններ եւ դրա պատասխանը նաեւ ստանալու համար ամենակարևոր ձևն էր եւ հնարավորություն կար ամբողջ ոչ միայն Ախուրյանի ազգաբնակությանը դիտելու այդ բանավեճը, տեսնելու, գնահատելու, համեմատելու տեխնազուներին, այլ ամբողջ Շիրակի մարզը։ Եվ այստեղ նաեւ ես նաև կարևորում եմ, ինչու՞ չէ, ոչ միայն ախուրյանցիներին, ախուրյանցիների նաև Շիրակի մարզի ազգաբնակության, որովհետև մենք հաջախադի նաև առնչվում ենք, կարծիքը նաև ինչքանով իրենք պատրաստ են հրաբարագավ խոստին, կամ եթե կան ծրագրեր, օրինակ ես ունեմ ծրագրեր, չեմ էլ վախենում, որ այդ ծրագրերը ներգրավեմ։ Ունեմ կատարված աշխատանքներ, պատրաստ եմ կատարված աշխատանքները ներգրավելու։ Արդեն իսկ ներգրավել եմ, մենք դրան նույնպես երևի թե ժամանակը, եթե հերիքի կանդրադառնանք, եւ չեմ վախենում քննադատությունից, բնական է, ոչ ոք անսխալական չէ, կան նաեւ թերություններ, բայց աշխատանքներ կատարված են, կան շատ է, որ պատրաստ եմ նաեւ բանավեճին, ես կուզենայի, որ կարողանանք իրենք ինչ որ ասում են, ասենք փողոցներում, տներում, անհատական այցելություններով, ասեին դեմարդեմ, ես էլ պատասխանեի իրենց այդ քննադատություններին։ Դեք սովորաբար ինչպես է ստացվում։ Հիմնականում քննադատությունից խուսափում են գործող պաշտոնյաները, հա, տեսեք, դուք 20 տարի ղեկավարում եք համայնքում, այլ կերպ ասած տեղական ինքնակառավարման մարմինների ակունքներում եք կանգնած եղել, երբ Հայաստանում ընդհանրապես ձևավորվել են այդ մարմինները, եւ մի գուցե եւ 20 տարվա ընթացքում եղել են բաց թողումներ, բայց այս պարագայում ձեր օպոնենտները չեն ուզում անգամ դա մատնանշել, սա կամ թույլ է տալիս ենթադրել, որ անթերի եք աշխատել, կամ փաստարկները հիմնավոր չեն։ Բոլոր դեպքերում կատարված աշխատանքներն են, կան շատ են, որ թերությունները կարելի ասել աննկատ են։ Այս է հիմնական խնդիրը, եթե թերությունները շատ լինեին, բնական է ասելիք շատ կլիներ, եւ եթե իրենք հիմնավոր կարողանային ինչ որ իմ աշխատանքին բացական գնահատական տային, իրենք պատրաստ կլինեին նաեւ հրաբարագավ այստեղ բանավեճի տարբերակն ընդունելով դեմ առ դեմ խոսելու։ Այս է հիմնական խնդիրը, որից ես երբևիցե չեմ խուսափել, եւ հիմնականը նաեւ որ ժամանակ առ ժամանակ ես հանդես եմ եկել հաշվետվություններով, մամրո ասուլիսներով, իմ կատարած աշխատանքների վերաբերյալ։ Դա էլ թափանցիկության մասին է, թափանցիկության մասին է խոսքը։ Ի դեպ ասեմ, դա պատահական չէ, որ ես 2015 թվականին
վեցը միջազգային կազմակերպությունների կողմից սահմանված վեցը նոմինացիաներ են եղել, մրցանակներ, որից մեկը եղել է տեղական ինքնակառավարման բարեփոխումների առաջատարի մրցանակը, որը վեց կազմակերպությունների միաձայն որոշումով շնորվել է ինձ։ Սա արդեն հենց այդ պաստ թափանցիկ հրաբարական աշխատանքների մասին է կատարված աշխատանքը։ Եվ իհարկե պարտավորեցնող է եւս մեկ։ Եվ ձեռքբերում է եւ պարտավորեցնող է։ Իսկ եթե ես վախենալու բան ունենայի, ես հրաբարական դուրս չէի գա, ես գիտեմ որ դուք ցանկացած հարց կարող եք ինձ ուղեք, ես էլ պատրաստ եմ ցանկացած հարցի պատասխանել, նաեւ հիմնավորել։ Նաեւ ներկայացնել կատարված աշխատանքները։ Մենք արդեն իսկ կատարված աշխատանքները ներկայացվել է փոքրիկ տեսաֆիլմով, որը կրկնվելու է նաև Երդիր մեդիա հեռուստաընկերությունն է տալու վաղը ժամի 22-ի սահմաններում, մեկ անգամ եւս մեր ազգաբնակությունը կարող է դա դիտել։ Սրանից առաջ նորից ես Արթուր Տիրագոսյանի հյուրն եմ եղել, բաց ազատ խոսել ենք 35 րոպեից ավելի։ Ես ուրեմն դեպքում, այսինքն հրապարակային ելույթներից դուք չեք խուսափում, եւ անգամ եթե սուր հարցադրումներ լինեն, կարող եք պատասխանել։ Անգամ նաև սուր հարցադրումներին։ Եթե խուսափեի, ես էլ կհրաժարվեի, ընդհանրապես հեռուստաընկերության, ասենք, նախկին ելույթներում չէի խուսափեի։ Երբեմն չեմ խուսափել։ Տեղական ինքնակառավարման մարմինները, տեսեք, նշում են, որ որակային նոր փոփոխություններ, որոշ համայնքներում անգամ համամասնական ընտրակարգով է տեղի ունենում։ Ախուրյան համայնքը իր տեսակով բավականին առաջադիմական է, որովհետև կառավարման մեխանիզմներում ներդրում է այն արդի փոփոխությունները, որոնք ոչ միայն կային Հայաստանում, այլ նաև եվրոպական, հա, չափանիշներով։ Եվրոպական խարտայից բխող պարտավորությունները մեզ ստիպում են, որ տեղական ինքնակառավարման մարմիններում փոփոխություններ տեղի ունենան։ Մեկ կողմից խնդիր կա, որ դուք 20 տարի ղեկավարում եք եւ կարելի է ենթադրել, որ ինչ որ ավանդական ղեկավարման մեթոդներով եք առաջ գնալու արխաիկին, բայց մյուս դեպքում է, երբ մատնանշում եք ձեր ձեռքբերումները, նկատվում է, որ դուք այդ առաջընթացի կողմնակիցն եք։ Այլ ո՞րն է ձեր արդյունավետ կառավարման այդ հաջողության բանաձևը։ 20 տարին դա երկար ժամանակ է։ Ես երբեք ավանդականը չեմ մերժում, բայց նաև առաջադիմականին առաջիններից մեկն եմ եղել, որ մշտապես արձագանքել եմ ցանկացած նորության, ցանկացած հետաքրքիր ծրագրերի, ներդրումային ծրագրերի, ես անընդհատ կարողացա զարգացնել ներդրումային ծրագրերը, միայն չսահմանափակվա մեր տեղական բյուջեով, հա, համանկային բյուջեով, եւ այդ բյուջեն ես կարողացա կրկնապատկել, երապատկել ներդրումային ծրագրերի շնորհիվ։ Մեզ ճիշտ է, պետությունը դոտացիա է տալիս, բայց տված դոտացիան մեզ ընդամենը հերիքում է աշխատավարձերի վճարման։ Առավել եւս Ախուրյան համայնքում 8 ենթակա կազմակերպություններ կան եւ հրաշք կազմակերպություններ, նախադպրոցական հիմնարկներ, արտադպրոցական կազմակերպություններ, սպորտային սպորտ դպրոց երկու մարզադահլիճով, հաջողությունները մեծ սպորտի բնագավառում, մանկաբնախադպրոցական, հանրապետությունում ճանաչվել են, արժանացել են 2 տարի անմեջ նախագահի լավագույն մարզական ընտանիք, նախադպրոցական կազմակերպություն, գյուղական համայնք, այդ մրցանակները մենք կարողացել ենք շահել եւ սա պատահական չէ։ Եվ այս ամբողջը ստացած այդ գումարները այնքան սուղ են, որ հազիվ հերիքում է վճարելու աշխատավարձերը։ Մոտ 130 աշխատատեղ ունենք, մենք աշխատատիստներ ունենք ենթակա կառույցներով հանդերձ։ Իսկ հիմնական աշխատանքները մենք կատարել ենք այն ցուղ միջոցները, որ եղել են մնացած արդեն աշխատավարձից դուրս, մնացած վճարումներից դուրս, մենք կարողացել ենք այդ ցուղ միջոցները ներդրումային ծրագրերով մեծ աշխատանքներ կատարել։ Եվ սա է հիմնականը, եւ նաեւ անընդհատ նույն տեղում չենք մնացել, պահելով նաեւ որոշ ավանդական, նաեւ ժամանակակից, օրինակ առաջիններից մեկը ներ մարզում եւ հանրապետությունում մի քանի համայնք են եղել, որ ծրագրային բյուջեի են անցել։ Մենք արդեն 2 տարի ծրագրային բյուջեով ենք աշխատում։ Իսկ ծրագրային բյուջե դա նշանակում է, որ ոչ թե ընդամենը թվեր են հոդվածներ, որի տակ գրված են ինչ-որ գումար, այլ այդ ցանկացած հոդված մանրամասը վերելուզվում, ինչ է արվելու, արդյունքը ինչ է լինելու։ Այսինքն, որը մանկապարտեզին է ծախսվելու, որը աշխատանք է կատարվելու եւ որ ժամանակահատվածում ինչ է բյուջեի նպատակային ծախսերը։ Ես նաև ասեմ, ես շատ խիստ եմ եղել բյուջեի նպատակային ծախսումների հետ կապված, որովհետև սկսենք իմ աշխատավարձից, իմ աշխատավարձը օրենքով սահմանվածի մոտավորապես 50%-ն է։ Ես չունեմ անձնական վարորդ, չունեմ ընտունելության ժամեր, ազգաբնակության հետ միշտ ազատ եմ եղել։ Եղել եմ համայնքի բնակիչներից մեկը, մեր համայնքի բնակիչների պաշտպանը, նրանց կողքին եմ եղել մինչև վերջ։ Եվ այսօր էլ շարունակում եմ։ Եվ այս նորությունները, որ կատարվում են, նաև ակտիվ մասնակցություն եմ ունեցել օրենքի մշակմանը,
և սամանադրական բարեփոխումների ժամանակ տեղական ինքնակառավարման գլխի հետ կապված։ Այսինքն միշտ առաջադիմական շատ ծրագրեր մարզում, առաջիններից մեկը եղել է Ախուրյան համայնք։ Կարևոր այդ հանգամանքը, երբ կատարված աշխատանքի արդյունքը, կարծում եմ, լավագույնս արտահայտվում է ընտրությունների միջոցով, երբ ընտրողները վստահության քվեն տալիս են ձեզ։ Հոկտեմբերի 2-ին սպասվում են թիմ ընտրություններ որոշակի կանխատեսումներով Ախուրյան համայնքում թեժը լինելու։ Ուզում եմ հասկանալ, այստեղ որոշ թեկնածուների ինչու՞ չէ նաև ձեր կուսակցական պատկանելությունը, ինչ դերակատարություն է ունենալու։ Դուք որպես հայ հեղափոխական դաշնակցության ներկայացուցիչ, մյուս թեկնածուները որոշները այլ կուսակցությունների են հարարում, ինչ է կարծում, այստեղ կուսակցական շահերի բախում կլինի թե չէ, ու արդյոք փոքր համայնքներում կուսակցական պատկանելիությունը խոշոր դերակատարություն ունի։ Ցավոք սրտի ես պետք է նշեմ, որ հայ հեղափոխական դաշնակցությունը, ես որպես հայ հեղափոխական դաշնակցության անդամ, շատ ավելի քաղաքակիր ձևով է կազմակերպում բոլոր քարոզարշավը, ընդրությունները, ընդրությունների ընթացքը, երբևիցել որևիցե մեկը չի լսել, որ ես խիստ, ասենք, քննադատության ենթարկեմ մյուս տեխնազուներին կամ ինչ-որ ի տարբերություն իրենց։ Ես որևիցե մեկի հասցեին որևիցե բան չեմ ասելու։ Ինձ համար ամենաանտունելի տարբերակը եղել է քաղաքակիրթ պայքարը, եւ երբևիցե ես չեմ օգտագործել, ասենք, կուսակցական պատկանելությունը կամ ասենք կուսակցական մեր ղեկավարներին վկայակոչելով կամ ես, այսինքն զուտ կատարած աշխատանք եւ իմ անձն եմ միշտ ներկայացրել, ավելի շուտ էստեղ ես ձեզ ասեմ, որ համայնքի համար ավելի շուտ չկա կուսակցական պայքար ազգաբնակության մեջ, կա անձերի պայքար։ Իրենք ճանաչում են անձերին, շատ լավ ճանաչում են ինձ, այսքան տարիների աշխատանքի հետ կապված։ Դրանից առաջ ես մի շարք պաշտոններ եմ վարել, տարբեր հարուստ աշխատանքային փորձ ունեմ, լավ ծրագրեր ունեմ, ժամանակը որ ներեր ես ծրագրերից անելիքներից երկար կխոսեի, որը իրենք խուսափում են ծրագրեր ներկայացնել, այլ աշխատում են ընդամենը տարբեր եղանակներով քննադատության ենթարկել ինձ, որովհետև այստեղ հիմնականում ամենաբարձր հարցերից ունեցողը գործող դուղապետն է, ես եմ, եւ իրենք փորձում են տարբեր ճանապարհներով քննադատության ենթարկել։ Գիտեք, իրականության մեջ ոչ միայն ձեր համայնքում, ընդհանրապես Հայաստանում կա քաղաքականապես հասուն լինելու խնդիր, այսինքն ընտրապայքարի մշակույթի ձևավորման պակաս, որովհետև հիմնականում ցեղ են շպրտում տարբեր մարդիկ տարբեր մարդկանց վրա, մատնանշում են թերությունները, բայց հարգելիներս, չէ՞ որ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները դա այն ոլորտն է, երբ պետք են հստակ ծրագրեր, հստակ ուղենիշեր, որը բերելու է համայնքի զարգացմանը։ Այ եթե այս մակարդակով լիներ, կարծում եմ, ընտրապայքարը, ընտրողներ ավելի հասուն ու գիտակից կլիներ, որպեսզի հասկանար, թե որն է իր համայնքի համար նախապատվելի։ Բայց երբ ընտրում են խաղապայքարի տարբեր միջոցները եւ բանեցնում են տարբեր հնարքներ, մենք ցավոք սրտի բախվում ենք այս խնդիրներին։ Պարոնիկ ջան, հաջորդ հարցը, որը ձեզ ուզում եմ ուղղել, տեսեք, նշում եք հարուստ աշխատանքային փորձ, նաեւ ձեր ղեկավարման ընթացքը, այս ընթացքում հետս հետ է բարձրացել եւ կայունացել է ավականու դերը։ Ձեր փոխհարաբերությունները ավականու անդամների հետ ինչպես են, կառուցողական են, իսկապես հակակշիռ են, թե մյուս համայնքների պես ընդամենը կցորդ են, դուք մի բան ասում եք, իրենք քվեարկում են։ Ինչպիսին են փոխհարաբերությունները։ Ի տարբերություն մյուս համայնքների, միշտ Ախուրյանում մրցակցային է եղել ավականու ընդրությունները, այս տարի նույնպես 11 տեղի համար 22 տեխնազուներ կան, որը բավականին ի տարբերություն մյուս համայնքների, նորից եմ ասում, բավականին բարձր ցուցանիշ է եւ գիտակ մարդիկ են ավագանու կազմում, մրցակցային է։ Այստեղ ընդրությունները ցույց կտան, ինձ համար շատ ավելի ցանկալի կլիներ, որ նաեւ եւ մասնագետներ լինեին, եւ գիտակ լինեին, տարբեր բնագավառի ներկայացուցիչներ լինեին, որովհետեւ ավելի հեշտ լիներ աշխատանքների կազմակերպումը, եւ ավելի քիչ լինեին նեղ անձնական խնդիրները, նեղ շահդիտական խնդիրները, որը հաջախադի ես այս տարիների ընթացքում նկատել եմ։ Մեր մոտ եղել է խիստ կառուցողական, շատ լավ հարաբերություններ են եղել, թեժ քննարկումներ են եղել, որևիցե նեղեցակություն չի եղել, ցավոք սրտի հետաքրքիր է, դիտեք որն է, որ այս քարոզարշավի ընթացքում շատ խնդիրներ առաջացան, որ նաև ավականու անդամներից մեկն էլ տեխնազու է։ Հիմի 4 տարվա ընթացքում հիմնոր հիշում եմ, որ ինչ-որ խնդիրներ կան, չգիտեմ, թերություններ կան, հա,
Բայց այդ ակտիվությունը պետք է լինի ոչ թե վերջին 10-15-20 օրերի ընթացքում, քարոզարշավի ընթացքում, այլ պետք է լինի միշտ։ Եվ ոչ միայն ավականու, նաև մեր ազգաբնակության հետ աշխատանքը ցույց է տվել, որ շատ անգամ անտարբերությունն ավելի մեծ է, քան ասենք ակտիվությունը, եւ ցավոք սրտի նաև ազգաբնակության մոդել, որոշակի ակտիվությունը ամենը նկատվում է քարոզարշավի շրջանակներում։ Իսկ մենք բավական երկար ժամանակ աշխատելու ենք այդ տարիների ընթացքում։ Ես միշտ ասել եմ, եղել եմ կազատ, ցանկացած առաջարկություն պատրաստ եմ ընդունելու, քննարկելու, բաց, թափանցիկ, եթե կան առաջարկություններ աշխատանքների կազմակերպման, գումարների ծախսման, հիմնականում նաև այստեղ խնդիր կա, որ շատ անգամ տպավորություն է ստեղծում, որ մենք նոր ակտիվացել ենք, սկսում ենք աշխատանքներ կատարել, բայց իրենք շատ լավ գիտեն, որ հողի հարկերը, գույքահարկը հիմնականում հավաքագրվում է 4-րդ երամսագում, ժամկետներն այնպիսին են, որ մենք ստիպված ավելի շատ աշխատանք կատարում ենք։ Կամա թե ակամա քարոզարշավի շրջանին հարում է։ Գնում է 4-րդ երամսագ, 3-րդ, 4-րդ երամսագում է գնում։ Այնպես որ սա պետք չէ դիտել որպես ակտիվացում գործող գյուղապետի համար, ինձ համար, այլ դա բնական ընթացքն է մեր աշխատանքների։ Պարոն Իգիթյան, հաջորդ հարցին անդրադառնալով, պարզ է, դուք առավել ևս քան որևէ մեկ համայնքի ղեկավար, հասկանում եք, որ տեղական ինքնակառավարումը նախ եւ առաջ ենթադրում է ժողովրդի մասնակցությունը, այստեղից էլ ինքնակառավարում մասը։ Ձեր համայնքի բնակիչները ինչ դերակատարություն ունեն համայնքի ղեկավարման հարցում։ Տեսեք, դուք նշեցիք, որ բաց եք, պատրաստ եք ընդունելությունների, առաջարկներ լինում են, այսինքն այդ կապը փոխադարձ կա համայնքի բնակչություն եւ համայնքի ղեկավար եւ հակառակը, որովհետեւ այն ծրագրերը, որոնք իրականացնում եք համայնքում, պարզ է, որ համայնքի բնակչության համար են։ Արդյոք առաջարկները լսելի են, քննարկում եք, այդ կապը ինչպես է ստացվում ձեզ մոտ։ Կապը բավականին հաջողված է։ Նախ որ անդադ ընդունելությունների միջոցով ես հասկանում եմ ավելի շատ, ասենք, ինչ խնդիրներ են առաջացել, որ խնդիրներն են առաջնային։ Մենք նաև հաջախադի հարցումներ ենք կատարում մեր աշխատակիցների միջոցով, ազգաբնակության հետ աշխատելով։ Մենք նույնիսկ դպրոցական աշակերտների դրեցինք, հարցաթերթիկներ ենք պատրաստել, տարածել ենք, որպեսզի իմանայինք ինչ է անհրաժեշտ։ Այս տարվա բյուջեն մենք անցած տարվա դեկտեմբերին քննարկում կազմակերպեցինք, նաև մեզ հետ մասնակցում էր, կազմակերպել էր ծրագրային բյուջեի հետ կապված, քանի որ պիլոտային էր ծրագիրը, համայնքի ակտիվ խմբի հետ, համայնքի ակտիվ երիտասարդական խումբ էինք ստեղծել, համայնքի ակտիվ երիտասարդական խմբի հետ, համայնքի ակտիվի հետ մենք քննարկումներ կազմակերպեցինք ավականու մասնակցությամբ, որից հետո մենք նոր դրեցինք ավականու հաստատմանը։ Խնդիրների հետ կապված ազգաբնակությանը մենք միշտ էլ ու իմ աշխատանքների ընթացքում ես միշտ աշխատել եմ կատարել այն աշխատանքները, որը ավելի շատ շարուններ են ընդգրկում։ Այսինքն ազգային խումբը իսկապես մեծ է եւ համայնքի հասարակության համար է։ Ինքան մենք աշխատում ենք դրան։ Իմ աշխատանքային գործունեությանը սկզբում, օրինակ, առաջնային դրվել էր դպրոցների կառուցումը, որ այսօր մենք ունենք հրաշք դպրոցներ, բոլոր լոկալ ջերուցումով, պայմաններով, նորմալ աշխատանքային պայմաններով։ Նույնը ենթակա կազմակերպություններինն են, նույնը մնացած բոլոր, այսինքն մենք ես երբևիցե չեմ առաջնորդվել նեղ ազնական խնդիրներով, թաղային խնդիրներով կամ ընդեր բարեկամ խնդիրներով, այլ առավել ընդգրկուն, որը վերաբերում է, որ մատնանշում են այսօր ձեր օպոնենտները, չէ՞, երբ ինչ-որ խնդիր են բարձրացնում, եւ ես որպես լրատվամիջոցի ներկայացուցիչ դիտարկում եմ այդ խնդիրը, հասկանում եմ, որ եթե անգամ այդ ծրագիրը ի կատարածվել, դա նեղ, շատ նեղ շահերի է բախվում, ընդամենը մի քանի հոգու է ծառայում, որոնց համար մի գուցե լավ կլիներ, բայց համայնքի բնակիչը այդտեղից օգուտ կամ շահ չեր ունենա, ու կարծում եմ, որ թերևս այստեղ է, որ պետք է կատարել շեշտադրումները հասկանալու համար, որ եթե համայնքը ծրագրեր է իրականացնում, ապա դրանք պետք է լինեն միանշանակ լայնամասշտաբ։ Մեր ազգաբնակությունը դիտում է ախորյանցիները, իրենք լավ դիտեն, որ հաջախադի տարբեր առիթներով ես հայտարարել եմ, որ եկեք միասին աշխատենք։ Հենց տեղական ինքնակառավարումը եկեք միասին աշխատենք, ձեր առաջարկությունները քննարկենք միասին, որ աշխատանքն է կարևոր, որն է ավելի կարևոր, հիմնավորեք։ Մենք դա արել ենք, փորձել ենք։ Մենք միշտ էլ այդ ձևով ենք աշխատել։ Բոլորը շատ լավ հիշում են երկրորդ դպրոցի կառուցման աշխատանքները, նոր որ պետք է սկսվեր, առաջինը ես կարողացա լուծել ներդրումի հարցը, որից հետո մենք քննարկեցինք ընդհանուր, որտեղ է դպրոցը տեղակայվելու։
երաշտական դպրոցի հարցը։ Շենքի հարցը լուծելուց հետո մենք ընդհանուր ժողովում դրեցինք քննարկումների խնդիրները, ազգաբնակությունն առաջարկեց, բնակիչները, ժողովի մասնակիցները, մենք կարևորության աշճանով գումարի չափի հետ կապված աշճանաբար եկանք այն եզրակացության, որ առաջնահերթ անհրաժեշտ է, եւ այդ առաջարկվող գումարի շրջանակներում, մեր ունեցած ներդրումի շրջանակներում հնարավոր է կառուցել երաշտական դպրոցի եւ գրադարանի շենքը, որը եւ այսօր համայնքին անհրաժեշտ ենթակառուցվածքներ, որոնց առկայությունը ի տարբերություն շատ ու շատ գյուղական համայնքների առավել ընդգծուն է դարձնում համայնքի զարգացման տեմպերը։ Շատ կարևոր են այն ծրագրերը, որոնք դուք իրականացրել եք, եւ մեր ծրագիրը արդեն հաղորդումն ամփոփելով մի փոքր անդրադառնանք նաեւ այն առաջկա ծրագրերին, պլաններին, որոնք դուք պատրաստվում եք իրականացնել կրկին ղեկը ստանձնելու դեպքում համայնքի։ Եվ այստեղ ես ուզում եմ հասկանալ, ինչու ախուրյանցին պետք է այսօր ընտրի Արծրունի Իգիթյանին։ Համեցեք։ Ծրագրերը մեր առաջիկա շատ մեծ են։ Հիմնական ծրագրերից մենք ավարտին ենք հասցնում այս տարի երկրաշարժի ծանոթավանդանիքների բնակարանի խնդրի լուծումը, և շարունակելու ենք արդեն բնակարանի կարիկավոր ընտանիքների, բարելավման կարիք ունեցող ընտանիքների բնակարանի խնդրերի լուծման ծրագիրը, և արդեն իսկ նախատեսված է, մենք կատարում ենք արդեն համապատասխան գրանցումները, դիմումների ընդունումը, բարելավման հաշվառումը, որը շարունակվելու է, և սա երկարատև ծրագիր է, հավանական է սա երկար տարիների խնդիր է, և մենք փորձելու ենք աշճանաբար այս խնդիրը նույնպես լուծելու։ Մենք կարողացանք որոշակի կենտրոնական փողոցների ասֆալտապատման խնդիրը լուծել ավարտել ենք, որից հետո մենք հիմի շարունակելու ենք ներհամայնքային ճանապարհների կառուցումը, զուգահեռ նաև ասֆալտապետ ճանապարհների ավելացումը։ Օրինակ, մենք այս արդեն առաջիկա ծրագրերում նախատեսելու ենք հիմնականում դպրոցների մանկապարտեզներ տանող ճանապարհների ասֆալտապատումը։ Օրինակի համար Գերման հարավսահավական թաղամասի մենք ունենք այնտեղ իրար հարևանությամբ ավակ դպրոց և մանկապարտեզ, այդ ճանապարհը մենք տեսում ենք արդեն, քանի որ վերաբերում է մեր երեխաներին, դպրոցին, մանկապարտեզին, մաքրությանը գնալ գալուն, ճանապարհի ասֆալտապատումը այդ հատվածի։ Մի փոքր հատված ունենք առաջի դպրոցի տանող ճանապարհը ասֆալտապատման։ Այսինքն բազմապրոֆիլ են ծրագրերը։ Հա, ճանապարհների հիմնականում ներհամայնքային ճանապարհների բարեկարգման խնդիրն է խճապատման ծրագրերից մեկը։ Մենք խնդիրներ ունենք բազմարկ բնակելի շենքերի հետ կապված տանիքների վերանորոգման, որն արդեն ծրագրերի մեջ կա։ Այս տարի մենք 20 շենքի կտուրի վերանորոգումը տեղական բյուջեով կատարել ենք, հետագայում շարունակելու ենք և ներդրումային ծրագրերով, և մեր բյուջեով, ինչու՞ չէ, նաև մարզերին տրվող հրատապ ծրագրերի շրջանակներում։ Նոր Ախուրյանի ճանապարհի ասֆալտապատման աշխատանքը սկսել ենք, հասցնելու ենք ավարտին ամբողջությամբ, որը լուրջ խնդիր է առաջացնելու։ Թույլ տալիս եզրահանգում անել ձեր ասածը, որ կան բազմապիսի ծրագրեր, որոնք ընթացքի փուլում են և պետք է ավարտին հասնեն։ Եվ հա, շարունակական են, և կան նոր ծրագրեր, շարունակելու ենք հիմնականում, որպեսզի ավելի կարճ լինեմ, մենք տեսաֆիլմում հիմնականում ներկայացվել էր, շարունակելու եմ հիմնականում ներդրումային ծրագրերը, որով կարող ենք շատ ավելի աշխատանք կատարել, քան մեր տեղական բյուջեն է։ Բնակիչների հետ փոխհարաբերությունները մնում են նույնը։ Ես եղել եմ միշտ ամպերատար, լսել եմ ցանկացած մեդին, փորձել եմ իրենց խնդիրներին լուծում տալ, որը որ մեր ուժերի հնարավորության սահմաններում է եղել։ Նույն ոճով շարունակելու ենք աշխատելու։ Ինձ միշտ պարտավորեցնող է եղել այն քվեն, որ դուք ասում էիք, ձայների, և ես ամեն վերընդրվելուց ավելի լավ եմ աշխատել, և շարունակելու եմ նույնպես այս անգամ վերընդրվելու դեպքում, նույնպես շարունակելու եմ ավելի լավ աշխատել։ Ինձ մնում է ընդամենը հավելել, որ հոկտեմբերի 2-ին հարգելի Ախուրյան համայնքի բնակիչներ, մասնակցեք ընտրությանը և ձեր քվեն պարզապես տվեք արժանի թեկնածուին։ Շնորհակալություն մեր զրույցի համար։ Ես հեռուստադիտողին հիշեցնեմ եւս մեկ անգամ, որ տաղավարում զրուցում ենք Ախուրյան համայնքի ղեկավարի թեկնածու Արծրունի Իգիթյանի հետ։ Կհանդիպենք։ Շնորհակալություն։